Նիկոլա խոսեց, որ մեր բանակը ինչ զոր անում, պետության դիմքերն են դնում, դա բանակյոր այդ միջոցառման ժամանակ դերանում էին գնացել, տեսակ է վախեցած վախկորած վախի, ոչ բանակյոր է թողում գրան, ոչ մարդ է թողում գրան, ու դեպես է գնում ինչի համար է գնում, իսկապես ինչ է գնում դեր կարծիքով, Եվ նաև է թեր ելույթը մեծաբերան, Գիտեք ինչ, հոգեբանական պահա, չէ, հանցագործը վերադառնում է իր հանցագործության վայր։ Իմ կարծիքով ես էլ եմ դա նկատել, որ Նիկոլը Եռաբլուրն կանալու հետ մի տեսակ սեր ունի, այսպես ասած, շագերտների մեջ, եւ իմ բացառությունը դա, ինքը հասկանում է, որ Եռաբլուրը այս մեծանալը, հա, իր հանցագործության իր գործած կոնկրետ հանցագործության հետևանք է եւ ինքը այդ հանցագործության վայր ինքը իշքանի դեր կարողանա գնալ ինքը գտնալու է ինքը հասկանում է որ դա էլ է ժամանակավոր հա այդ հնարավորությունը որ թեկուզ ինքը ծածուկ կարողանում է գնալ Եռաբլուր դա էլ է ժամանակավոր եւ ինքը փորձում է այդ հոգեբանական իր մոտ հոգեբանական բարդույթ կա վստահաբար եմ ասում դա եւ դա է հարաբերությունը։ Իսկ ինչ վերաբերում է բանակի հզորությանը, գիտեք, խոսքերով ինքը շատ բան է ասում։ Բայց նայեք համաշխարհային աղյուսակները, ցուցանիշները, այս հզոր բանակը ես ախր Վրաստանում եմ, չի ավորել, մեծացել, այս ժամանակները, ասենք, նույն Վրաստանի բանակը, ես Պարվացական բանակի հետ կապված խնդիր չունեմ, բայց մոտ չէր գալիս Հայաստանի բանակին, մոտ չէր գալիս։ Իսկ հիմա, ասենք, Վրաստական բանակը Հայաստանի բանակից տասնյակներով առաջ է անցել։ Նույն էլ չեմ ասում ադրբեջանական բանակ, եւ փախնող բանակը։ Ես հասկանում եմ, որ դա արեստական է, ես հասկանում եմ, որ Էրեկ Միչալյանը մի հատ ադրբեջանցի մտել մեկնաբանություն է գրել, մի երկու բան ասեցի, կոպիտ թողես գնաց։ Հասկանում ենք, որ դա արեստական է, հասկանում ենք, որ այդ Ալիևը չուչել է այնտեղ ընդամենը, հետևը կանած ուժերի չուչելն է եւ այդ իրանց հաղթանակածը դա իրանցը չէ եւ դա էլ վստահաբար ժամանակավոր է բայց փաստը մնում է փաստ որ մեր բանակը կորցանել են փաստը մնում է փաստ որ մեր բանակը այսօր աուսակներում 130-րդ տեղն է իջել փաստը մնում է փաստ որ մեր զինվորները այսօր ամենավատ պայմաններում են հա մնում փաստը մնում է փաստ որ այսօր պետությունը խրամատները չի կառուցում որովհետեւ որ հենց չի գիտի որտեղ է կառուցելու իրանք իրար մեջ խոսում են ասում են բա որ վաղը էս են մտանք հիմա սարկենք որ վաղը հանձնենք հա փաստը մնում է փաստ որ մեր զինվորները այսօր անգամ հակոստի ձեմերային տակ հակոստի խնդիր ունեն եւ այսպես շարունակաբար մենք կարող ենք ասել փաստը մնում է փաստ որ մարդիկ ամսով հերթափոխ չեն ունենում փաստը մնում է փաստ որ մարդիկ ամսով այսպես ասեմ այն տարական, հա, դա անգամ սնունդն է ուշանում 10 օրով, 15 օրով, հա, այս հարսապելի վիճակ է, ով որ բանակի հետ շփվում է, ով որ զինվորների հետ շփվում է, թե գուզ մի քիչ կապուն, ինքը հասկանում է, թե ինչ է կատարում, եւ հիմա թե Նիկոլ Փաշինյանը այստեղ Երևանում թիկնապաներով շրջապատված իր, այսպես ասած, իրեն ենթագա լրագրողներով շրջապակված ինչ մեզ ճարեր կխոսի, կունենա, ինչ մեզ ելույթներ կունենա, փաստը մնում է փաստ, որ Ալիևի կներեք արդարությանս համար, բայց լավ չեմ ասի, կոպիտ պարտ չեմ ասի, բայց թե մի տեղը լիզող Ալիևի դեմ կզած, ըստեղ այրուց կդրած, թիկունքում այրուց կդրած մեկն է ինքը, եւ հիմա թե բանակը, հա բանակը ուժեղ լինելու է, միանշանակ, հայոց բանակը ուժեղ լինելու է, հայոց բանակը իր խոսքն ասելու է, բայց ոչ իր գլխավորությամբ, հա, ոչ իր առաջնորդությամբ, անհնար է, դա անհնար է։ Երանի թող ինքը կարողանա, ես խոսեմ նայ։ Իսկապես ես այս սխալ նված դերեի, ասեի ներողություն։ Մեծն Նիկոլ, դու իսկապես հզոր առաջնորդ ես, իր ուղղակի մենք չենք հասկանում քո երկարաժամկետ այս process-ները, բայց մենք հասկանում ենք, բան չի կարող լինել։ Էլ եմ ասում, ինքը տվող է, ինքը մենակ պետքա տա, իրան բերել են տալու համար, էլա տալիս է, լավ էլ անում է ինքը իր ֆունկցիան, եւ հենց ինքը չկարողանա տալ, այս ժամանակ իրան կհերաստեն այս իշխանությունից։ Այս է հարցը, բայց քանի դեռ ինքը կարողանում է լավ տալ, քարտեզ կլինի, գյուղեր կլինեն, Արցախը կլինի, մատենադարանը կլինի, ազգային արժեքները կլինեն, հայկական հանրություն կգա։ Ախր էստեղ տեսեք, էսեք տեսեք, մեր ժողովուրդը պետք է մի լավ բան հասկանա։ Ի երազած խաղաղությունը եւ Նիկոլես պատկերացրած խաղաղությունը իրար հետ ընդհանուր ոչ մի բան չունի, բացարձակապես։ Բացարձակապես ոչ մի բան չունի։
Նիկոլենց պատկերացրած խաղաղությունը դա Հայաստանի Հանրապետությունը որպես այդպեսին տարածաշրջանում եւ աշխարհագրական քարտեզի վրա պետք է վերանա։ Նիկոլենց հասկացած խաղաղությունը, քանի դեռ կա պանթուրանական ծրագիր, քանի դեռ կա մեզ թուրքական երազանք, հա, այդ երազանքի մեջ Հայաստանի հետ խաղաղությունը մենակ այն դեպքում է լինելու, երբ որ Հայաստան գոյություն չի ունենալու։ Հիմա Նիկոլենց պատկերացրած խաղաղությունը դա է։ Մեր ժողովրդի ուզած խաղաղությունը լրիվ այլ է։ Ուղղակի այս բարախաղով ինքը այս խաղաղությունը, երբ որ հասկանում է, որ ժողովրդի մեծամասնությունը հոգնել է պատերազմից, խաղաղություն է ուզում, ինքը դա լավ շահագործում է եւ իր օրակարգն է առաջտանում։ Այսինքն այն խաղաղությունը, որ ասում է Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը, մեր ժողովրդի երազած խաղաղության հետ ոչ մի աղերս չունի։ Ոչ մի աղերս չունի եւ պետք է սա կարողանանք մենք բացատրել մեր ժողովրդին։ Շարունակենք մեր ժողովրդին եւ բացատրենք, որ ցավը տանեմ, քու երազած խաղաղությունը չի լինելու։ Հակառակը, եթե դու տեսեք ինչա տեղ ունենում, մեր ժողովուրդը հոգնել էր, հա, որ մեր զավակները, ասենք, սամմանը պահելուց զովում էին, չէ՞։ Բայց հիմա տեսեք ինչ եղել։ Հիմա առած սամմանը պահելու են զովում։ Հիմա իրենք քնած ժամանակ վարվում են, ողջ-ողջ այրվում են։ Եթե դա է Նիկոլ ուզած խաղաղությունը, Նիկոլի բերած խաղաղությունը, դա մեր ժողովուրդը ուզածը չէ։ Եվ այստեղ պետք է մենք հստակ կարողանանք ցույց տալ մեր ժողովրդին։ Զոհերը տասնապատվել են, չէ՞, թեկուզ խաղաղ պայմաններում։ Տասնապատվել են։ Ամեն օր մենք կարդում ենք, ավտովաթար դեր ունեցավ, ձայնտակ սառեց։ Դիրես թվերն են ասում, որ 200 անգամ թմրադեղերի կիրառումը մեծացել է, անցագործությունը 100 անգամ, 50 անգամ, 400, այս աստամաշակատները իրենց թվերով։ Դա այսինքն տեսեք, հա, դրա համար այստեղ էլ եմ ասում, մենք խնդիր ունենք, նույն ընդդիմադիր դաշտը խնդիր ունի, որ չենք կարողանում գրագետ սա ներկայացնենք մեր ժողովրդին, չենք կարողանում բացատրենք, որ ախր այմար քո երազած խաղությունը, երբ որ դու ուզել ես մի քիչ բարեկեցիկ ապրես, մի քիչ իսկապես քու երեխան անվտանգ երկրում ապրի, հակառակը գլխի վար շուր է դվել։ Այսինքն մենք միանշանակ ավելի անվտանգ ենք եղել, հիմա ավելի վտանգավոր է, միանշանակ մենք ավելի ոնց ասեմ, նույն թմրամոլությունը, հո այսպես տարածված չի եղել։ Այլասերված արժեքները հո այս կարգի չեն եղել, հա, իրենք ազգայինից են խոսում, բայց տեսեք ինչ են անում։ Մարդ կա այսօր ասում է Նիկոլը դա ազգային է, այն մարդ ասում է Նիկոլի որտեղն է ազգային, հլի մի հատ մի բան ցույց տվեք, մի բան ասեք, կարող է իսկապես ես սխալ եմ տեսնում, կարող է իսկապես ես մարդ ազգային է, ես այսպես ասած կողմնական ես ինձի տարամադրել եմ այդ մարդու հանդեպ։ Չէ, հիմա ավելի այսպես ասեմ, շատացնելու եմ, որովհետև տեսեք ինչ է դեր ունեցել։ Փաստորեն մենք մի 2-3 ինստիտուտ ունեինք, որոնք որ պահում էին մեր ազգային արժեքները, բանակի ողնաշարը կոտրեցին, ուզենք թե չուզենք, բանակի ողնաշարը կոտրել են, ուզենք թե չուզենք, մեր գեներալիտետին կներեք արդարացնենք, որ փիսիկ են սարքել, փիսիկ են սարքել, այսօր կարծում ես գեներալի հարցացուց ասում է ես ինձի չի դակրում բանակի վիճակը, այդտեղ, այսինքն դանեն ավիրեն մեր աշկի առաջ, մեր լալե, ես այդքան առաջ չունեմ մեր բանակի համար, այդ մարդիկ ասենք իրենց կյանքն են նվիրել բանակին, բանակը կոտրեն, դու ասես ինձ արդեն չի հետաքրքրում բանակի ճակատագիրը, այսինքն զավակ ունենաս, զավակը հասցնես ինչ որ մի տարիքի մեջ, ու ասես թե հիմա կտանեն թմրամոլը սարքեն, թե չգիտեմ կպեղձեն, թե այլասերված կսարքեն, թե գեյ կդարձնեն, ինձ չի հետաքրքրում, այսպես չի լինում, դրա այսպես չի լինում, բայց այս արադը մենք ունենք եւ այս արադիսա որ հեսարանիցա որ Նիկոլը կարողանում օգտվել, բայց ասածս ուրիշ տեղ էր եկեղեցու, այո, հիմա եկեղեցին մնացել է, իրենք պետքա հարվածեն եկեղեցուն եւ հարվածում են, այսօր իսկապես խորքային աշխատանք են տանում, եւ այստեղ շատ կարեւոր է որ մեր հոգեվորականները հասկանան, որ կիսաճաշմարություն չի լինում եւ պայքարը կիսած չի լինում, եւ իրանք պետքա հասկանան, որ կա դիմադրում են, պահում են մեր վեճի ազգային ինստիտուտը, կամ այսպես կիսափիսիկավարի մարդ թողնում են, որ Նիկոլը մեր այսպես ասած վերջին սրբությունը, մեր pedagogical-ը, մեր ազգայինը պահող վերջի ամրոցն էլ կարողանա գրավի։ Ես վստահ եմ, ժողովրդի մեջ ինչ որ մի շերտ ինքը պատրաստ է վաճառական, այսպես ասեմ, ճակատամարտ տալու։ Ես դա ասում եմ, իրապես պատրաստ է, ինքան հասկացել են, որ այսպես խապելով անձի դեմ սարքելով, բայց իրականում
ինստիտուտները կորցանելու համար իրենք եկան կարողացան մի շարք ձեռբերումներ ունենալ ապազգային հակահայկական ուժերը եւ այս պարագայում արդեն որ այս շարժումը եկեղեցու դեմ չի վեհապարի դեմ է գարեկին երկրորդի դեմ է սա շատ չի աշխատելու իսկապես չի աշխատելու մարդիկ հասկանում են որ շարժումը հենց եկեղեցու դեմ է այո իրար թիրախավորում են վեհապարի անձը բայց բուն շարժումը եկեղեցու դեմ է պատրաստ են բուն այսպես ասած շատ արմատական պատասխան տալու բայց այստեղ շատ կարևոր է նաև մեր հոգևորականների դժգոհությունը մեր հոգևորականները պետք է իմանան որ ժողովուրդը կանգնելու է ես անձամբ կանգնելու եմ ու ես հայուներին գիտեմ ովքեր որ գնալու են կանգնելու են այդ օրը բայց պետք է իրենք էլ վաճառական լինեն պետք է իրենք էլ հասկանան որ իրենք իրավունք չունեն այսպես ասած թուլություն ցուցաբերելու իրենք իրավունք չունեն 50-50 էլի կարող է հələ մի քիչ Նիկոլ հետ լավ լինեն կարող է նահանջի կարող է չէ չի նահանջելու քանդելու է հիմնահատակ քանդելու է ինչպես քանդեց բանակը ինչպես քանդեց ԱԱԶ-ն ինչպես քանդեց կարդության համակարգը քանդելու է ինքը քարը քարի վրա չի թողնելու էլ եմ ասում ինքը եկել է լուծարելու Հայաստանի հանրապետությունը Արցախի հանձնելն էլ վերջը ինքնանապատակ չի եղել իրենք մեր երկիրը կորզանել ցանկացողներ եկել է հասկանում են որ Հայաստանի հանրապետության Հայաստանի երրորդ հանրապետությունը ամբողջ գաղափարախոսությամբ իր ամբողջ այս կազմվածքով հենց Արցախի ազատական պայքարի վրա հիմնված եւ հիմա պատկերացեք այս կարևոր առանցքային հնացյունը մեր ձեռքից տարել են ինչի համար որ մնացածը քանդեն մնացածը ավիրեն եւ այն խոսակցությունները որ վաղը միգուցե 9000 քառակուսի մենք թողնեն հա այսպեսի ծրագիր կա բան ես ասեմ ձեզ Եթե իրենք շարունակեցին մնալ իշխանության գլխին, 9000 քառակուսունն էլ է գերանի տալու։ Ինչի, եթե ինքը կարողացավ, ասենք 29000-ից 20000-ը հասնել, հիմա 14000-ը հասնել արդեն։ Հիմա 20000-ը հասնել, 9000-ը ինչի՞ է պայելու։ Ինչի՞ համար է պայելու։ Կամ նույն թուրք ադրբեջանցիները, եթե հիմա տեսնում են որ մեկը հասնելով գնում են, այլ ինչի՞ պետքա թողնեն 9000 քառակուսու վրա Հայաստան, որ ասենք 50 տարի հետո կամ 150 տարի հետո նույն հայերը ոսկի ինչ որ վերակենդանանան պահանջատիրություն ներկայացնեն եւ ասեն որ յետ տվեք։ Այնա հարցը մեկ ինչ կլուծեն։ Մեկ ինչ միշտ կլուծեն եւ այստեղ այսպես ցա խոսքս վերաբերում այն մարդկաս որ ասում են լավ 9000-ով մեզ եք թողնել մենք խաղաղության մեջ կապրենք։ Չի լինելու նման բան։ Չի լինելու Հայաստան։ Սասունի հայտարարությունները մեծաբերում։ Ճիշտ ասած չեմ լսել, եթե Դե, սահմանադրություն պետության հիմքերն են դնում, սահմանել են կամրացնում բանակեսպիսին է։ Երկրաբանական Դիմի Թոմասյան ջան, մի բան ասեմ, այն որ ասում ա չէ, լեզուն ոսկորս չունի, ինչ ասես, ինչ ուզես կասեմ, կխոսեմ։ Տնտեսական աճիցել են խոսում այնա։ Տնտեսական աճիցել են խոսում։ Ես ուզում եմ Սասունի բարյակակ երբանից խոսեք, այսօր որտեղ Արցախի վրա եկած տակակես որ արբանից է երկրի։ Դին Թոմասյան, երբ որ Արցախի հայությունը ամիսներով բլոկադայի են ենթարկվում, հաճ ջուր չեն ունենում, այդ երեխեքի նկարները կիսասոված, հա, ցույց են տալիս եւ այդ երկրապա ոչ մի ձայն չի հանում, հələ լավ, քաղաքական գործիչները չեն անում։ Չնաս չեմ արդարացնում։ Մենակ գնացի միտինգ արեցին, լավ բանել են։ Բայց երբ որ ուժային կառույց է երկրապահը, ասեք ֆիզիկ դառած ոչ մի քայլ չի անում, հիմա ինչ ուզում ես այդտեղ։ Ինչ ուզում ես այդտեղ հայտարարի։ Ինչ երկրի մասին է։ Երկրապահը։ Քանի կոպ է գարժի այդ հայտարարությունը։ Քանի կոպ է գարժի, քանի գրող շարժի այդ հայտարարությունը։ Նախ մի բան եմ ասեմ։ Զինվորականությունը հենց քաղաքական գործիչով նրանով է տարբեր գործիչներից, որ իրենք հայտարարություններ չեն անել, իրենք գործ են անել, գործողություն են անել։ Ուժային գործողություն կոնկրետ։ Քանի ուժային գործողություն ենք տեսել մենք վերջին 3-4 տարին ընթացքում։ Որտեղ ենք տեսել մենք։ Քանի ուժային գործողություն ենք տեսել։ Տեսածներս ուժային գործողությունները հարաբերության հարաբերակում խաղ բողոքի ակցիաների մասնակիցների նկատմամբ է եղել։ Ուժային գործողություն մենք տեսել ենք այս 3-4 տարվա ընթացքում։ Հա, ասեցի։ Չէ, տեսել ենք, չեք տեսել։ Սեփական ժողովրդի համար ցես ու ջարդ ենք տեսել։ Ինչի մասն է խոսքը։ Դե հիմա թող մեզ խոսեն։ Այնքան խոսեն, այնքան խոսեն։ Մի բան ասեմ ձեզ։ Մեկը պատմությունը ամեն մեկին իր գնահատականը տալու է։ Բայց երկիրը չկա կապը։ Ապրեք, երկիրը չի մնալու։ Այստեղ ես իրաց չեմ քննադատում, այստեղ ես ինձ եմ քննադատում եւ ես ընդդիմադիրներին եմ քննադատում։ Էսա հարցը։ Իրանք իրաց անելիկը գիտեք ինչ։ Իրենք գիտեն ու մի բան եմ ասեմ։ Գոնե իրենք անգես ասում են։ Հələ դեմիս են նախորդ ասում են, որ ես ենք հանձնելու, ես ենք տալելու։ Բայց ժողովուրդ ես քեզ սիրում եմ, բոլոր քաղաքապետեր։ Արցախ, մենք ձեզ սիրում ենք։
չէ, ժողովրդի խափելը չեմ ասում։ Եթե որ ժողովրդի խափում է, խափում է, բայց որ process-ները, որ իրենք կործանելու են տալիս, իրենք չեն թաքցնում։ Իրենք չեն թաքցնում։ Իրենք բաց խաղում են։ Բաց խաղում են իրենք։ Իրենք չեն թաքցնում, որ եկեղեցու դեմ իրենք են, չեն թաքցնում։ Չեն թաքցնում։ Իրենց կոմունալիստները այնտեղ գալիս են, մասնակցում են պրովոկացիային անում, հենց իրենց այդ նկարներով, հա, իրենք չեն թաքցնում։ Իրենք չեն թաքցնում։ Եվ ինչ են ասում, տեսեք, ասում եմ աղբեր, մենք պարզ հայտարարել ենք, որ եկել ենք Արցախը հանձնելու, մենք եկել ենք ազգային արժեքները կործանելու, 4 տարեկան երեխաների մուլտֆիլմ են ցուցադրում, 4 պլյուս, հա, այնտեղ արդեն տղամարդը տղամարդու հետ համբյուրվում է, արդեն իրենք չեն թաքցնում, իրենք ասում են, որ պետք է կոտրենք սեռական հարաբերությունների կարծրատիպերը, սերական կարզատիպերը, իրենք ոչ մի բան չեն թաքցնում, այդ մենք ենք որ հանդուրժում ենք, այս սա է խնդիրը, այ մենք որ հանդուրժում ենք, այստեղ է խնդիրը, խնդիրը մեր մեջ է, մեր մեջ, եւ մենք պետք է կարողանանք մենք ինքներս մեզ փոխել, մեր վրա աշխատել, որ իսկապես կարողանանք Նիկոլին եւ Նիկոլանամանների ձերքը ոչ միայն հիմա բռնենք, այլ մեկը միշտ պետք է մենք կարողանանք այնպեսի փոփոխություն անենք մեր քաղաքական դաշտում, դոգմասան, որ այլևս երբևիցե հայոց քաղաքական դաշտում Նիկոլներ չծավեն, սա է հարցը, սա է հարցը, հիմա պատկերացրեք մի իրավիճակ, երբ որ մենք կարողացանք հիմա փոխենք այս ազգատար իշխանություններին, հերազնեք իշխանությունից, վաղը կազմակերպենք, ինքնակազմակերպենք, Արցախն էլ ազատագրենք, հլա Աստված տվեց մի հատ Նախիջևանը, զոհեր տանք 5000, 10000, 15000, մեկ առ ժամանակ 10 տարով, 15 տարով այդպես բաղձալի խաղաղությունը վերականգնենք։ Էլ մի քանի տարի անց մի հատ նոր Նիկոլ կգա, այն էլ Գյումրիից չի քայլի, ասենք Սևանից քայլելով կգա, նորից իշխանապահություն գալի, նորից այդ ամեն ինչը կհանձնի։ Այս ամեն ինչը դաս չի ապա ժողովրդին։ Դու կարծում ես 10 եղե, ես չեմ տեսնում որ 10 եղե։ 10 եք քաղել։ Մի բան ասեմ ձեզ, երբ որ ես սխալ ապրելակերպով եմ ապրում, հա, վերցնենք ծխում եմ, խմում եմ, սխալ կենցաղով եմ ապրում, հետո որ հիվանդանում եմ, ասենք իմ մի տեղը վիրահատում են, իմ մարմինի մի մասը կտրում են, ինձ տանում են, ես շարունակում, ես սկսում եմ այդ բուն պատճառ հանդիսացած հիվանդությունները, բուն պատճառ հանդիսացած արատներից հրաժարվել, հա, գոնե կուզենամ, լավ, ասենք ասեմ, հիմա մենք որ արատից ենք հրաժարվել, իսկապես որ արադից են հրաժարվել, ոչ մի արադից չեն հրաժարվել, ավելին այդ արադները խորացել են, ինչպես նոր նշեցիք, թամրամոլությունը բազմապատվել է, ինչի մասին է խոսքը, ապագա սերունդի մենք հիմա հենց հիմա փորն ենք տալիս, արդեն զենքով էլ չէ, սամանպայելուց էլ չէ, հենց Երևանի փողոցներին փորն ենք տալիս։